Հանդիմանություն եւ խրատ ուզում եմ նախ եւ առաջ աղոթենք գանք Տիրոջ առաջ գանք սրտներս բացենք մեր Աստծուն չգիտեմ թող գա իր ներկայությունով թող լցնի մեր կյանքերը մեր տները որտեղ որ ենք հիմա որտեղ որ դիտում ենք ժամանակ ունենք թե չունենք թե մի պահով ենք մտել հեսա էլի դուրս կգանք բայց ես հավաստիացնում եմ սա հրաշալի թեմա է հանդիմանություն խրատ արժի հանդիմանել մարդկանց թե չարժի արժի հանդիմանություն ընդունել թե չընդունել Աստվածաշունչը շատ տեղեր սրա մասին խոսում է եկեք աղոթենք Սիրելի Հիսուս փառք ենք քեզ տալիս օրհնում ենք քո սուրբ անունը գոհանում ենք քեզանից որ դու փրկեցիր մեզ որ դու հանձն առար խաչի մահը հարություն առար Եվ ուղարկեցիր քո Սուրբ Հոգուն եւ եկավ ու բնակվեց մեր մեջ։ Մենք սիրում ենք քեզ, սիրելի Հիսուս, օրհնում ենք քո Սուրբ ներկայությունը մեր կյանքերի մեջ։ Առանց քեզ չենք ուզում, չենք էլ կարող Տեր Աստված։ Փառք ենք քեզ տալիս Հիսուս։ Շնորհակալություն քեզ Սուրբ Հոգի, որ դու մեզ հետ ես, մեզ մենակ ու որբ ու անտեր չես թողել։ Տեր իմ Աստված քո խոսքով կերակրի, քո խոսքով կշտացրում ես, քո խոսքով լցրու զորացրում ես Տեր, եւ քո հոգով առաջնորդիր Տեր իմ Աստված, քո խոսքը քո հոգով Տեր իմ Աստված թող մարսենք ու հասկանալի լինի Տեր իմ Աստված։ Շնորհակալ ենք Տեր, այսօրվա խոսքը հանձնում եմ քո ձեռքերի մեջ, այս դասը, այս չգիտեմ քարոզը, ուսմունքը, չգիտեմ ոնց անվանեմ, օծիր, խնդրում եմ, որ օգտակար լինի քո մարմնի համար, քո եկեղեցու համար, մեր բոլորիս համար, ծառայողներիս համար, Տեր իմ Աստված, մարդկանց համար, որոնք որ նվիրված ուզում են քեզ ծառայեն, բարձրանում են քեզ ծառայելու մեջ, թող խրատ ու հանդիմանություն լսող ու ընդունող մարդիկ լինենք մենք Տեր Աստված։ Նախ եւ առաջ քեզանից, հետո նոր Տեր իմ Աստված ջան, ծառայողներից, որոնք մեր վրա դրված են պատասխանատուներ։ Շնորհակալ եմ քեզ։ Փառք քեզ Հավիտյան Հիսուս Քրիստոսյանով։ Հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Աստված օրհնի ձեզ ելներս։ Ես ուզում եմ նախ եւ առաջ հարցերով սկսեմ, մի փոքր հարցերով։ Արժի հանդիմանել մարդկանց, արժի խրատել մարդկանց։ Աստվածաշունչը սրա մասին խոսում է եւ կուզենամ հենց մի անգամից այդ տեղին անցնեմ Մատթեոս 18:15-ից 17-ը ասում է եթե քո եղբայրը քեզ դեմ մեղանչե գնա նրան հանդիմանիր երբ որ դու եւ նա մենակ լինեք շարունակությունը հեսա կկարդանք այստեղ նա երբ որ դու եւ նա մենակ կլինեք գիտես հետաքրքիրը որն է սիրելիներս որ նախքան այն, որ մենք մարդկանց իրանց սխալների համար ուզում ենք հանդիմանենք, նախքան այն, որ այդ մարդու հետ մենակ լինենք ու հանդիմանենքը, ինչ մարդկանց ենք պատմում այդ մարդու սխալները, ինչ մարդուն ենք ասում այդ մարդու տերությունները, մեղքերը, կամ չգիտեմ ինչերը, բայց ասում է, երբ որ քո եղբայրը մեղանչում է քո դեմ, գնա հանդիմանիր, երբ որ դու եւ նա մենակ եք Առաջի բանը, որ մենք պետք է հանդիմանենք նրան, մենակ լինելն է, իրար հետ մենակ լինելը, որովհետև գիտեք ինչքան առողջ է ու ինչքան հաջող է սիրելիներս, երբ որ մենք գնում ենք այդ մարդուն, կանչում ենք սուրճի սեղանի շուրջ կամ չգիտեմ ինչ որտեղ կամ իրանց տուն կամ մեր տուն կամ ինչ որ միտեղ հրավիրում ենք, նստում ենք, խոսում ենք, ասում ենք լսի, այս ինչ բան այսպես արեցիր Խնդրում եմ քեզ մի արա մի խոսքով ու հանդիմանում ենք Գիտեք հետաքրքիրը որն է Կներեք ձայնը անջատեմ մի վայրկյան ներողություն եմ խնդրում Գիտեք հետաքրքիրը որն է սիրելիներս Այստեղ այո ասում է շարունակությունն ասում է եթե քեզ չի լսում քո եթե չէ էսի չեմ ուզում հələ որ էսի չեմ ուզում ասեմ ասում է բայց եթե չլսի 16-րդ խոսքը Մատթեոս 18-16-րդ խոսքը Բայց եթե չլսի, վեր առ մի կամ երկու ուրիշին էլ քեզ հետ, որովհետև երկու կամ երեք վկաների բերանով ամեն բան հաստատված կլինի։ Սա երկրորդ մասն է, սիրելիներ։ Իհարկե առաջին մասը, այո, Աստվածաշունչը ասում է, որ մենք պետք է հանդիմանենք, մենք պետք է խրատենք։ Երկրորդ բանը, որ ասում է մենակ ժամանակ կանչիր նրան մենակ եւ հանդիմանիր։ Այ
Երկրորդ բանը, երրորդ բանը, երբ որ չի լսում, նոր այդ ժամանակ քույրերով կամ եղբայրներով կամ մի քանի հոգու հավաքիր եւ այդ ժամանակ խոսիր նրա հետ, այդ ժամանակ էլ չի լսում, բայց եթե նրանց էլ չլսի, ասա եկեղեցուն արդեն ընդհանուր, ապա եթե եկեղեցուն էլ չլսի, թող լինի քեզ համար ինչպես հեթանոս եւ մաքսավոր։ Այսինքն առաջի բանը արժի մարդկանց հանդիմանել, այո արժի, հիմա բոլոր հանդիմանություն սիրողները կասեն ամեն, ալելույա, բա հանդիմանենք, բայց գիտես ես ուզում եմ ծայրահեղության մեջ էլ չընկնենք սիրելներս, մենք չպետք է թուր առնենք ու սկսենք աջ ու ձախ փրթել բոլորին հանդիմանել, աջ ու ձախ փրթել բոլորի սխալը տեսնել, ու գիտեք ստեղ մի հատ լավ բան եմ գրել, ասում եմ գոնե, իհարկե շատ անգամ հենց տենց է լինում, բայց ասում եմ գոնե հանդիմանիր այն բաների համար, ինչի մեջ դու արդար ես, գոնե, թե չէ մարդը օրինակ ինչ մեղքերի մեջ է, գնում է այդ նույն մեղքը ուրիշն էլ անում, գնում է հանդիմանում է, թեպետ ավելի դա հազվադեպ է լինում, որովհետև մարդը ուրիշ մեղքի մեջ է, բայց քանի որ այդ մեղքի մեջ չի ինչը որ դիմացինն է, ինքը սկսում է հանդիմանել քարկոծել ու դառնում այն պատմություն, ասում է քո աչքի գերանը չես տեսնում, դիմացինիդ աչքի փուշը տեսնում ես։ Դու սրան էլ նման։ Բայց չեմ ուզում հասկանում ես, որ մենք լինենք այնպիսի մարդիկ սիրելիներս, որ սկսենք սխալներ մանգանք մարդկանց կյանքերում, որ սկսենք հանդիմանել կամ շտկել կամ խրատել։ Չթողնենք մարդիկ շնչեն, այսպես ասած։ Ոչ, այստեղ մի լավ բան շարունակությունում տեսեք ինչ հետաքրքիր է ասում, նպատակն եմ ես ուզում ասեմ։ Եթե քո եղբայրը քեզ դեմ մեղանչում է, գնա նրան հանդիմանիր, երբ որ դու եւ նա մենակ լինեք։ Նայեք շարունակությունը ինչ հրաշալի է։ Եթե քեզ լսի, քո եղբորը շահեցիր։ Ուրեմն իմ ու քո հանդիման իհարկե ես սրան հեսա ես պետք է անդրադառնայի, բայց քանի որ ստեղ այս ասեմ, եթե իմ ու քո հանդիմանության դրդապատճառը, եթե իմ ու քո խրատի դրդապատճառը մեր եղբորը շահելը չի, սիրելիներս, չարժի հանդիմանել, անկեղծ եմ ձեզ ասում, ավելի լավ է լռեք։ Եթե իմ ու քո հանդիմանության խրատի դրդապատճառը եղբորը կամ քրոջը շահելը չի, ավելի լավ է մենք չհանդիմանենք։ Ավելի լավ է թողենք այն մարդիկ խոսեն, որոնք իրոք դրդապատճառ կունենան եղբորը շահել կամ քրոջը շահելու եւ թող նրանք հանդիմանեն։ Ամեն, նայեք շարժիչ ուժը հանդիմանության ու խրատի նախ եւ առաջ պետքա սիրով հանդիմանվի, Աստվածաշունչը ասում է, եթե սիրով հանդիմանես, բայց ստեղ մի բան էլ եղբորդ կամ քրոջը շահելու համար ես ուզում հանդիմանես, թե շրխկացնելու համար։ Այս վերջերս կհիշեք Facebook-յանս իմեջում Աստվածաշնչյան մի հատ խոսք էի տեղադրել, որ Աստված մեր մեղքերը գցեց իր հետևը, ու սենց մի հատ բան էի գրել, այո, փառք քեզ Հիսուս ջան, որ դու մեր մեղքերը գցեցիր քո հետևը եւ ոչ թե շարեցիր մեր ճակատին, բայց մարդը դիմացինի մեղքերը կամ դիմացի սխալը շարում է դիմացինի ճակատին, այս է սարե, ամեն Մենք պետքա ճիշտ սրտի դրդապատճառ ունենանք հանդիմանելուց, պետքա հանդիմանենք, այո պետքա հանդիմանենք, պետքա խրատենք, այո պետքա խրատենք, Առակաց 28:23-ը, ասում է մարդ հանդիմանողը վերջը շնորհք կգտնի ավելի քան թե լեզվով շողոքորթողը։ Այս խոսքը այնքան հրաշալի էր բացվել այն ժամանակ ինձ, մի քանի տարիներ առաջ, այնքան էր բացվել ինձ այս խոսքը ու գիտեք ինչի վրա էր բացվել մի հատ ընկեր ունեինք ինքը քիչ թե շատ այսպես ֆինանսական կարողությունների մեջ էր մի խոսքով ու աղջիկներ կային ու ընկերներ մեր շրջապատում այսպես ու այս եղբայրը անընդհատ խեղկատակություններ էր անում աղջիկների էմոցիաների հետ էր խաղում մի խոսքով ամեն դեպքում ես այդպես եմ նկատել միգուցե այդպես չէր բայց ես այդպես եմ նկատել խեղկատակություններ հումորներ ձեռ առնել բան մի խոսքով ու աղջիկների էմոցիաների հետ էր խաղում կոպիտ ասած ծաղին սիրը հարցնում էր վրեն բայց բոլորին մերժում էր մի խոսքով սենց չգիտեմ եղել են այդպիսի տղաներ թե չէ հանդիպել եք թե չէ այս մեր ընկերոջը ես հասկացա մի քիչ ֆինանսական կարողություններ ուներ բան այս մեր ընկերոջը Այս խոսքը երբ որ կարդում էի,
Աստված այնպես հրաշալի ձևի խոսեց, որ ասեց գնա այդ եղբորը կհանդիմանես, ու ասեց մարդ հանդիմանողը վերջը շնորհ կգտնի ավելի, քան թե լեզվով շողոքորթողը։ Բոլորը երբ որ ինքը հումորներ էր անում, ձեռք էր առնում կամ ինչ որ խեղկատակություններ էր անում կամ բոլորը ժպտում էին, ասես ծիծաղում էին, որովհետև կոպիտ ասած մի քիչ հնարավորությունների տեր էր, ու Աստված ինձ խոսեց, ասեց լսի հանդիմանիր նրան։ Ու ես մի օր խոսալուց, զանգեցի խոսալուց, ասացի լսի, գիտես, ասացի ես Աստվածաշնչից սովորել եմ, որ ավելի լավ է ինչ որ բան, երբ որ տեսնում եմ սխալ է, ուղիղ խոսամ, սիրով էլի հանդիմանեմ, քան թե լեզվով շողոքորթեմ քեզի, որ դու ինձանից չհեռանաս։ Դու գիտեք անկեղծ եմ ձեզի ասում, այնքան մարդիկ կան, երբ որ ես արդեն սկսել եմ խիստ խոսալ, ես ձեզ անկեղծ եմ ասում, ու Աստված սրտիս մեջ դրել է, որ խիստ խոսամ։ Դու գիտեք ես անկեղծ ձեզի ասեմ, ես խիստ խոսացել եմ ու շատ միգուցե տուժվել եմ ինչ-ինչ բաների համար, ինչ-ինչ օրինակ էլի սենց ասեմ, հա, մի եղբայր անընդհատ քեզի կարա օրհնի, անընդհատ քեզի կարա օգնի ինչ որ արծում, բայց երբ որ դու բան ես տեսնում իրան ու չես խոսում, չես խրատում, չես հանդիմանում, ոնց որ լեզվով շողոքորթես, ուստեղ մի հատ լավ բան կա, ավելի լավ է հայտնի հանդիմանությունը, քան ծածուկ սերը։ Էս էլ կշարունակենք, Առակացի 27:5-ն է։ Ու նայեք, ես շատ դեպքերում, ես գիտեմ, որ հեսա հանդիմանելու եմ այդ մարդուն, ու ես զրկվեմ այլևս այդ օգնություններից, ու ես զրկվեմ այլևս այդ օրհնություններից, այսպես ասած, այդ մարդուց եկած։ Բայց ես երբեք չեմ ընտրել, սիրելիներս թող չլինի ինքնագովազդ անկեղծ եմ ասում, սա ճշմարտություն եմ ասում ու թող լինի ոչ թե իմ համար, այլ ընդհանուր այսպես պետքա լինի ու Հիսուսն էլ է այսպես եղել, որտեղ հիշում եք Հիսուսին ասին, դու մարդկանց կարծիքներից կախված չես, դու մի խոսքով ասում ես ճիշտը, ասում ես ճշմարտությունը, այնտեղ որ Հիսուսն էլ հետո հանդիմանում է, մի խոսքով սիրելիներս, այս մարդուն հանդիմանեցի, ասեցի լսի խեղկատակություն պետք չի ալնել, մի ձեռար մարդկանց եւ այլն, էսի քո խնդիրն է, ավելի լավ է այսպես, մի խոսքով չեմ հիշում, ինչ որ կարացա, բայց շատ նուրբ որ չվնասեմ մարդուն, այսպես խոսեցի, ու այս խոսքի հիմքի վրա, այսինքն Սուրբ Հոգին այնպես էր կրակով վառում ինձ, ասում էր հանդիմանի եւ շնորհ կգտնես, ոչ թե շողոքորթի լեզվով նրան։ Ամեն։ Աստված օրհնի քեզ, արժի հանդիմանել, այո արժի, ու այստեղ ասում է լավ է հայտնի հանդիմանությունը, քան ծածուկ սերը Առակաց 27:5-ը։ Գիտես, մարդիկ միգուցե քեզ չանեն վատ բան, միգուցե քո հանդեպ չանեն վատ բան, բայց դա չի նշանակում, սիրելիز, եթե քո հանդեպ չեն անում, բայց ուրիշի հանդեպ անում են, դու չպետք է խրատես, դու չպետք է հանդիմանես, որովհետև երբ որ քո հանդեպ չեն անում, դու էլ իրանից մի քիչ կախման մեջ ես, դու էլ իրանից մի քիչ ֆինանսական կախման մեջ ես, կամ չգիտեմ, օգնության կամ չգիտեմ ինչ հարցերի մեջ կախման մեջ ես, սիրելիներս, չես կարողանում հանդիմանես, դրա համար ոչ մեկին մի թույլ տուր, որ քեզ փողով գնի, ես վերջերս մի բան էի գցել, ասում էի նախ փողով երկնքի արքայությունը մի փոխեք, ոնց որ թարս եղել, չգիտեմ ոնց էի գրել, բայց իրոք ուզում եմ ասեմ, որ շատ մարդիկ նախ փողով կուզենան գնեն քեզ, առնեն քեզ, նախ փողով կուզենան լռեցնեն քեզ, բայց ոչ, ավելի լավ է մենք կորցնենք գումարները, ավելի լավ է մենք կորցնենք հնարավորությունները, բայց մենք չվաճառվենք երբեք սիրելիներս, մենք չվաճառվենք ու չլռենք ճշմարտությունը խոսելուց։ Ամեն։ Ղևտացիների 19:17-18-ը, նայեք ինչ ասում, քո եղբորը սրտումդ չատես, նայ, նայեք, սկզբից, սիրելիներս, զգուշ ասում, քո եղբորը սրտումդ չատես, դրացուտ անպատճառ հանդիմանես, որ նրա համար մեղք չկրես։ Արժի հանդիմանել, այո, ինչու արժի շատ անգամ, որ ասում եմ, եթե դու չհանդիմանեցիր, եթե դու չխրատեցիր, եթե դու չուղեցիր մարդուն, դու մեղք ես կրում նրա փոխարեն, նրա համար։ Տեսեք, նորից եմ կարդում, քո դրածուն անպատճառ հանդիմանես, որ նրա համար մեղք չկրես։ Ղևտացիների 19:17-18-ն եմ կարդում։ Վրեժ չառնես, նայեք, շարունակությունը, հանդիմանի, բայց վրեժ չառնես։ Վրեժ չառնես, թշնամություն, ատելություն չլինի մեջը, եւ քո ժողովրդի որդիների
ողջ չպահես, այլ քո ընկերին սիրես քո անձի պես։ Նայ, ուզում ասին ինձ խնդիրներ կա, որ կարող վրեժ առնել ծակի։ Անենց խնդիրներ կա, որ կարաս ողջ պահես, այդտենց խնդիրներ կա, բայց ասում է սիրի քո անձի պես նրան։ Ամեն։ Հիսուս Քրիստոսը ինձ այդպես արեց, ելներս, մեր մեղքերի մեղավորներիս համար մահացել է մեր մեղքերը վեր առել մեզանից ու այն ժամանակ, երբ որ մենք վատն էինք, այդ ժամանակ մեզ համար մահացավ։ Ամեն։ Մի երկու տեղ էլ կարդամ ու կանցնենք առաջ։ Առաջի Տիմոթեոս 5:20-ը մեղանչողներին ամենի առաջ հանդիմանիր, որ ուրիշներն էլ վախենան։ Արժի հանդիմանել, այո, արժի հանդիմանել։ Գիտեք, էլի եմ կրկնում, նորից զգուշացնում եմ սիրելիներս, խնդրում եմ ձեզ, ովքեր որ սիրում են հանդիմանել, սա թող չլինի այն թեման իրանց համար, որ հեսա վերցնեն երկսայրի սուրը ու այսպես աչ ու ձախ վնասեն մարդկանց։ Ոչ, անգամ թմրամոլները, ալկոհոլիկները, բանտարկյալները, երբ որ տան մեջ են լինում, ընտանիքի անդամները այնպես են վնասում այդ մարդկանց, ճիշտ է, պետք է խրատել, պետք է հանդիմանել, բայց եթե դա սիրով չեղավ, չի ընդունվելու, վնաս են կրելու։ Ամեն։ Նայեք հետաքրքիր բան ասում է, ամենի առաջի Տիմոթեոս 5:20-ն է, մեղավորներին ամենքի առաջին հանդիմանիր, որ ուրիշներն էլ վախենան, ուրիշների համար էլ օրինակ լինի, ուրիշների համար էլ խրատ լինի։ Ամեն։ Հիմա ինչ ենք անում, հանդիմանելու ենք, թե չէ։ Այո, խրատելու ենք, հանդիմանելու ենք, բայց ոչ թե սպանելու ենք, այլ խրատելու ենք ու հանդիմանելու ենք փոխվելու համար։ Հեսա մենք դրդապատճառներից կխոսենք, էլի մի քիչ գնանք առաջ։ Ամեն։ Ղուկասի 17:3-4 ասում է, զգուշ կացեք ձեր անձերին, եթե քո եղբայրը մեղանչում է քո դեմ, հանդիմանիր նրան, եւ եթե ապաշխարի, ներիր նրան։ Ձերներս, երբ որ մեղանչում է, մենք հանդիմանում ենք ու շատ լավ ենք հանդիմանելուց երբեմն, այո, պետք է հանդիմանենք, բայց հենց ապաշխարում է, ստից մի հատ ներում ենք, բայց մեր սրտի մեջ ամիսներով ու տարիներով իր հետ էլ կապ չենք ուզում պահենք։ Մենք արդեն ատելությամբ ենք լցված լինում, հազիվ սենց ուզում ենք, որ մարսենք, էդի հազիվ ուզում ենք, որ տանենք, էդի հազիվ ուզում ենք տիրոջ են պատվիրանը զիջեք, ներեք, ձեր չարչարողների համար աղոթեք, այս հազիվ ենք այս պատվիրանը տանում։ Իհարկե մարդ ենք պետք է տանենք կրենք, բայց հոգևոր մարդը շատ հեշտ է այս ամեն ինչը տանում։ Բայց էլի մեջը դժվարություն կրելով այս փորձությունների ժամանակ, այնպես չի ասած, դե ասեց էլի։ Եթե ապաշխարում է, պետք է ներենք նրան։ Եվ եթե օրը 7 անգամ է քո դեմ մեղանչում, 7 անգամ քեզ մոտ դառնա ու ասի ապաշխարում եմ, ներիր նրան։ Ամեն։ Եթե դառնում է ու ապաշխարում է, ներիր նրան։ Հիմա կասես, հարց կծագի, կասես, բա եթե չի ապաշխարում, ամեն անգամ նույնը ասում ես, նորից նույնը կրկնում է, ծերներս պետք է անցնենք աստվածաշնչյան մյուս գործիքին, աստվածաշնչյան մյուս տեղերին, մյուս խոսքերին, որ համբերությամբ, մեղավորներին համբերությամբ պիտի տանենք փրկության, գիտեք չէ։ Ամեն։ Հիմա նայեք, ստեղ մի հատ պատմություն կա Դավիթի որդու մասին, Դավիթի կին Ագիթի որդի Ադոնյան։ Հիշում եք, որ հելավ ապստամբեց Դավիթի դեմ, թագավոր ուզեցավ դառնալ, հռչակեց ինքը իրան թագավոր, հակառակվեց հորը Դավիթին։ Հիշում եք այդ պատմությունը։ Նայեք ինչ հետաքրքիր է այդ պատմությունը, երբ որ կարդում էի Ադոնայի մասին, այդ տղայի կենսագրությունը միամիտ հայտնվեց։ Ու նայեք ինչպիսի կենսագրություն է ունեցել այս տղան։ Երրորդ թագավորաց 1, 5 եւ 6-ը։ Եվ Ագիթի որդի Ադոնյան հպարտացավ ասելով ես թագավոր լինեմ եւ իր համար կառքեր եւ ձիավորներ պատրաստեց եւ 50 մարդ սուրհանդակ իր առաջին 6-րդ խոսքը եւ նրա հայրը նրան իր օրերում չեր հանդիմանել ասելով այդ ինչու ես այդպես անում։ Նայեք սիրելիներս, հոր դեմ ապստամբեց, հպարտացավ, ձիեր պատրաստեց, կառքեր պատրաստեց, այնտեղ քահանա վերցնում, զորագլուխ վերցնում, մի խոսքով գնում է ինքն արճակ թագավորը ուզում դառնա։ Նայեք հետաքրքիր շարունակությունում ասում է իր կենսագրության մասին։ Եվ նրա հայրը նրան իր օրերում չեր հանդիմանել։
ասելով այդ ինչու ես այդպես անում եւ նա տեսքով շատ գեղեցիկ էր որ ծնվել էր Աբիսողոմից հետո Դավիթի տղա Աբիսողոմից հետո գիտեք Աբիսողոմն էլ ապստամբեց Ադոնյանն էլ ապստամբեց ու ես երբ որ կարդացի այս տեղերը նրա հայրը նրան իր օրերում Դավիթ թագավոր է Դավիթ թագավորի մասին է խոսում Դավիթ թագավորը եւ նրա հայրը նրան իր օրերում չէր հանդիմանել ասելով թե ինչու ես այդպես անում Հիմա նայեք երեխաներին պետքա խրատենք սիրելիներս այո պետքա խրատենք մի քիչ ցավոտ է մի քիչ դժվար է մի քիչ դառն է մի քիչ քո սիրտն է ցավում մի քիչ երեխայի սիրտն է ցավում գիտեք ես օրինակ եղել է որ երեխաներից խրատել եմ երեխաներս քնել են անկեղծ եմ ձեզի ասում հետո սիրտս նենց է ցավացել գնացել եմ սենց քնած են արդեն կարոտել եմ իրանց փաթաթվել եմ պաչել եմ բան գիտեք բայց խրատը պետք է այո պետք է Կան մարդիկ երեխաները ինչ ուզում են անեն, բան չեն ասում։ Դու գիտեք, հեղի քահանայի որդիների մասին էլ ասում, որ դու չես խրատել քո որդիներին, այսպես բաներ էին անում, չար բաներ էին անում։ Գիտեք հետաքրքիրը որն է, սերելիներս։ Թվում է, որ խրատելը, որդիներին ինչ-ինչ բան ասելը, որդիներին սովորացնելը շատ բան է, թվում է, թե մենք անջիգյար ենք։ Ոչ, սիրելիներս, վերջում կկարդանք, որ Աստվածաշունչը ասում է, որ ում սիրում է հայրը նրան խրատում է, ում սիրում է ծառայողը նրան խրատում է։ Ես հիշում եմ ըմբշամարտի էի գնում փոքր ժամանակ, ես ըմբշամարտ էի գնում Վոլնի բարբայի պարապում, մի խոսքով իմ մարզիչը ինչ լինում էր խոսում էր իմ վրա, միշտ խոսում էր, անընդհատ խոսում էր, ասում էր այս ինչ բանը սենց արա, ինչ բանը նենց արա, ու մի օր սենց ոնց որ նեղացա, վիրավորվեցի, ասացի, էլ չեմ գալու պարապմունքի բան, ասեց ինչի համար, հետո որ գնացինք իրար հետ հանդիպեցինք, եկավ խոսեցինք, ասում է ինչի չես գալի պարապմունքի, ինչի չես գալի, ասում եմ որովհետև ինչ լինում է խոսում ես վրես, ինչ անում եմ խոսում ես վրես, ու մի հատ բան ասեց լսի Արտուր ասեց, ում որ ես չէի հասկանում, այն ժամանակ դեռ աշխարհիկ էի, փոքր եմ եղել, չեմ էլ հասկացել, բայց այդ իմ մարզիչից լսել եմ, ասեց լսի Արտուր, ում շատ ուշադրություն եմ դարձնում իրա վրա էլ շատ եմ խոսում ում որ ուզում եմ շատ բարձրացնեմ ում մեջ որ տեսել եմ հաջողություն ում մեջ որ տեսել եմ պոտենցիալ բանը հաղթող լինելու պոտենցիալ չեմպիոն լինելու նրա վրա ես ավելի շատ եմ խոսում ու ես չէի հասկանում այդ ամեն ինչը ու եկա Աստվածաշնչում տեսա այդ բառերը որ ասում ում որ սիրում եմ նրան հանդիմանում եմ ամեն ու այստեղ մենք շատ անգամ մեր երեխաներին ավելի շատ երես ենք տալիս ելներս քան թե խրատում ենք հանդիմանում ենք գիտես լինում է իմ ընկերներից իրանց երեխաների հետ գալիս են մեր տուն բան գիտես ամեն ինչ ուզում են անեն իրանց երեխաներին պաշտպանեն գիտես վատ բան չի քո երեխաներին պաշտպանելը անկեղծ եմ ձեզ ասում վատ բաներ չի քո երեխաներին պաշտպանելը պաշտպանիր Բայց գիտես ես միշտ իմ երեխաներին երբ որ ինչ որ տեղ են գնում կամ ինչ որ բան են անում մի խոսքով անկարգ են իրանց պահում բան դե ես գիտեմ դիմացինի սխալից էլ կարա գա իմ երեխայի սխալը իմ երեխայի սխալից կարա գա դիմացինի սխալը բայց ես միշտ իմ երեխայի սխալն եմ բռնում ասում եմ սխալ ես անում այսպես մի արա սխալ ես անում խելոք մնա հա բայց ասում եմ ինքը սենց արեց ասում եմ ոչինչ դու էսի այսպես պիտի չանես ես իրա սխալից եմ բռնում Գիտեք, շատ կարևոր է, սիրելիներս, շատ կարևոր է, որ քո երեխային երես չտաս, շատ կարևոր է, որ քո երեխային չասես, լավ ես անում, արա, ապրես, երեխայի հետ խաղում է, ինչ-որ բան անում, այսպես գովում է, լավ ես անում, ապրես, դիսար ինչ այցի, ոչ, վատ ես անում, տղա ջան, տվող եղի, ոչ վատ ես անում, տղա ջան, բաժանող եղի, ոչ վատ ես անում, տղա ջան, նախանց չպետք է լինես, Ոչ, վատ ես անում, տղա ջան, մի քիչ էլ քո խաղալիքով թող ուրիշը խաղա, մի խոսքով, չէ, իմ երեխու ձերից ինչի, մի խոսքով ճիշտ դաստիարակենք, որ Ադոնայի օրը չընկնենք, ասում է, հպարտացավ, ասելով, որ թագավոր լինեմ, ինչու, որովհետև նրա հայրը նրան իր օրերում չէր հանդիմանել, ասելով այդ ինչու ես այդպես ապրում կամ այդպես անում, դա երրորդ թագավորաց 1, 5 և 6-ն էր, ամեն Ես ուզում եմ մի փոքր հասկանանք հանդիմանելու և դատելու տարբերությունը։
Ես երբ որ այս թեման պատրաստում էի, գիտեք ինչն էր հետաքրքիր, որ ասում եմ Տեր իմ Աստված, այնքան նման է հանդիմանելն ու դատելը իրար, այնքան նման է, շատ մանր փոքր եզր կարա անջատի սրանց։ Ու Աստված այնքան հետաքրքիր բացել էր մի օր, ասեց հանդիմանելու, դատելու տարբերությունը ներելու ու չներելու տարբերությունն է։ Եթե դու սիրով ես հանդիմանում, դու պատրաստ ես ներես, եթե դու սիրով ես հանդիմանում, դու ներում ես, բայց եթե դու ուզում ես որ շրխկացնես նրան, բայց եթե դու ուզում ես կոպտես նրան, եթե դու ուզում ես ինչ որ հանգստացնես իրան, նստեցնես իր տեղը, դու առանց ներելու շրխկացնում ես նրան հանդիմանելով, խրատելով, ասենց այսպես ասած, պատժելու նպատակ ես ունենում եւ ոչ թե ներելու նպատակ ես ունենում։ Ամեն, հալելույա։ Կգա ժամանակ սիրելիներս, երբ որ դուք հանդիմանություն ընդունեք, կգա ժամանակ անկեղծ եմ ձեզ ասում, հանդիմանություն, որ քեզի հանդիմանել է, իրանից շատ շնորհակալություն կհայտնեք։ Ու եղել է ժամանակ, երբ որ մի եղբայր կար ինձի ինչ որ խրատներ տվեց բան, ասես մեջս վառվում էի, բանից ինչ ասում, խի ասում եւ այլն։ Հետո շատ լուր Սուրբ Հոգու հետ այդ ամեն ինչը մարսեցի, անցավ ու եկավ ժամանակ Աստծո սիրով անկեղծ եմ ասում, հասկանալով թե այդ ինչ լավ խորհուրդ էր իմ կյանքում այդ խրատ, այդ հանդիմանությունը, մի օր գնացի փաթաթվեցի, ասի շնորհակալություն, որ ինձ այս ինչ բանը սովորեցրեցիր, խրատեցիր այս ինչ հարցում։ Գիտես, որովհետև հասկացա դրա կարևորությունը։ Երբ որ մարդիկ մեզի խրատում են, երբ որ մարդիկ մեզի հանդիմանում են, մենք գիտենք, որ մարդիկ չեն ուզում մենք աճենք, մենք գիտենք, որ մարդիկ նախանձում են մեզ, մենք գիտենք, որ մարդիկ մեր լավը չեն ուզում։ Դա սատանան է այդպես բերում, սիրելիներս։ Բայց անկեղծ եմ ձեզ ասում, նամանավանդ որ եթե քո ծառայողները, քո հովիվներն են քեզ խրատում, ընդհակառակը քո ոտքը փրկում են փոսից քո ճանապարհին հանդիպած փոսից քեզի փրկում են, քո ոտքը թեքում են այն ճանապարհից, որը տանում է դեպի կործանում։ Եվ կգա ժամանակ, որ դու կգնաս շնորհակալություն կհայտնես այն մարդկանց, ովքեր որ քեզի ինչ-ինչ բաների համար խրատել են ու հանդիմանել են։ Եղավ մի ժամանակ իմ կյանքից էլի օրինակ բերեմ, եղավ մի ժամանակ մի օծյալի հետ գալիս էի, երկար ճանապարհ ժամանակ ունեինք, խոսում էինք բան, ու ինձ այնպիսի մի հատ բան ասեց, խրատեց, հանդիմանեց, բայց ես լավ բան էի արել, ոնց որ գիտեք ինչ էր եղել, կներեք սենց մի քիչ փակագծերը բացեմ, մենք նստեցինք մի հատ տեղ, մի հատ կաֆե նստեցինք, ու այս կաֆեում այնպես էր, որ ես մտածեցի իբր թե լավ բան անեմ, նստած են բոլորը, գնացի սուսպուս, արդեն վերջացնում էին սուսպուս, այդ հաշիվը վճարեցի ու եկա նստեցի, հաշիվ ուզեցին, տեսան, որ վճարած է, ու ոնց որ այսպիսի մի բան ասեց, ոնց որ իմ բառերով ասեց, ինչ ես միշտ առաջ ընկնում, ինչ ես ինքնագլուխ ինչ որ բաներ անում առաջ ընկնում։ Ես ինձ նեղվեցի, ասում եմ, համ լավ բան եմ անում, համ էլ հանդիմանություն ստանամ, համ էլ ինչ որ խրատեն ինձի, որ սխալ եմ անում բան, եթե այդպես շարունակես, ինչ որ հետո խրատի պահ եղավ մեքենայի մեջ, խոսացին, եթե այդպես շարունակես, սենց կլինի, ու ես չէի կարողանում հասկանալ։ Գիտեք հետաքրքիրը որն է, սերներս։ Եկա, սենց վրթոված իմ մեջ, սենց մեջս ուտում եմ ինձ, ու անընդհատ տիրոջ խոսքն եմ հիշում, որ պետք է սիրենք մարդկանց, պետք է չչարանանք, ներենք, ու ես հաղթել եմ այն ժամանակ, երբ որ ասում եմ լավ անում, խրատում է, լավ անում, ես մեկ-մեկ ինձ տենց անում եմ, չգիտեմ, իմ քարոզների մեջ եմ շատ, բռնում եմ ինձ, ասում եմ, լսի, քեզ հասնում է, լավ անում, լավ են անում, պետք է խրատեմ, պետք է մի խոսքով, եթե ինձ ես չնստացնեմ, չնստացնեմ տեղը, ոչ ոք ինձ չի կարա նստացնի տեղը, կամ եթե ես ինձ չնազանդեցնեմ, ոչ ոք չի կարա ինձ նազանդեցնի։ Մի խոսքով սիրելիներս, անցավ ժամանակ ես հասկանում եմ, այդ մարդու քարոզները չեմ կարողանում նայեմ, ես հասկանում եմ, այդ մարդու քարոզները նայելուց սխալներ եմ ուզում բռնեմ այդ քարոզիչի քարոզածների մեջ, ու ես հասկացա, ես ինչ դիվային բանի մեջ եմ ես, ես ինչ ոչ ճիշտ բանի մեջ եմ ես, ու այդ որ նոր օրինակը բերեցի, ասի լավ են անում, խրատում են, լավ են անում, հանդիմանում են, մի հատ հանգիստ նստի տեղդ։ Ու ես մի անգամից հասկացա ու փառք եմ տալիս, շնորհակալություն եմ հայտնում Աստծուն, որ ինչ-ինչ բաներով ինձ զգուշացրել են, որ սխալներ մի ոչ թե մարդկանց համար պատիվ մի տուր, ոչ թե մարդկանց համար
պատիվ մի տուր, ոչ թե մարդկանց համար մի վճարի տեղերը, ոչ, այնտեղ ուրիշ բան էր, նուրբ, որ գիտես առաջ ես ընկնում, նստած են ծառայողներ, նստած են բան, դու քեզ բան ես անում, թվաց ես լավ բան եմ անում, բայց այնտեղ մի փոքր ոնց որ առանց հարցնելու, առանց ոնց որ բանը մի խոսքով մի քիչ կարող է ուրիշ ձև ստացվեց, Աստված օրհնի ձեզ, ելներս, մենք պետք է խրատը լսող ընդունող լինենք, մենք պետք է խրատող ու հանդիմանող լինենք, ու եթե դու խրատը լսող չես, հանդիմանություն ընդունող չես, իմ կոչը սա քեզ, ոչ խրատիր, ոչ էլ հանդիմանիր մարդկանց։ Փորձիր նախ եւ առաջ սովորել խրատ ընդունել, հանդիմանություն ընդունել, ու երբ որ մարդիկ կտեսնեն կողքից, որ դու խրատ ու հանդիմանություն ընդունող ես, ականջ ունես լսելու, մարդիկ էլ քո խրատն ու հանդիմանությունը կլսեն։ Ամեն ու կոպիտ ասած ամբողջ գթալի պես պետք չի միշտ ընկնել մեջ, մարդկանց սխալներ բռնցնել, ասել սենց անենց ու ուզենալ ճշտել, ապացուցել, որ դա ճիշտ Աստվածաշնչյան անգամ խոսքեր բերել, ապրենք, նախ եւ առաջ ապրենք խրատ լսելու ու հանդիմանություն լսելու, ընդունելու կյանք Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Նայեք ինչ հետաքրքիր բան կա այստեղ Թեսաղոնիկացիների մեջ Պողոս առաքյալը ասում է երկրորդ Թեսաղոնիկացիների 3:14-15 ասում է եւ եթե մեկը չհնազանդի մեր խոսքին այս թղթով դուք նշանակեցեք նրան եւ մի խառնվեք նրա հետ որ ամաչի դու գիտեք այստեղը որ իսունական եկեղեցու մեջ էսի գործում այս նշանակել այսքան բարևից զրկել ինչ որ էսպիսի բան կա լավ ինչև է շարունակենք առաջ նայեք 15-րդ խոսքում ասում է բայց թշնամու պես մի համարեք այլ խրատեցեք նրան ինչպես եղբայր շատ անգամ հանդիմանում ենք ու ատում ենք իր սխալի համար հանդիմանեցինք ես ինչ սխալ է այսի դու սենց ես անում դու սենց ու ատում ենք այդ մարդուն տանել չեն կարողանում Դրանից ծնվում է մյուս կռիվը, դրանից ծնվում է մյուս վիճաբանությունը, այդ նույն մարդու հետ, ուրիշ խնդրի շուրջ։ Հասկանում ես, բայց այդտեղ ասում է նայ հանդիմանիր, եթե չի հնազանդում մեր թղթերին Պողոս առաքյալը ասում է նշանակեցեք նրան, մի խառնվեք նրա հետ, որ ամաչի, բայց թշնամու պես մի համարեք նրան, այլ խրատեցեք նրան ինչպես եղբայր, նաև կարա քույր լինի։ Ամեն Թշնամու պես պիտի չհամարենք այն մարդկանց, ում որ խրատում ենք սիրելիներս։ Ու նայեք հիմա հետևանքների ու դրդապատճառների մասին մի քանի տեղ խոսենք։ Հետաքրքիր է, չէ՞ ձեզ սիրելիներս։ Հա? Աստված օրհնի ձեզ։ Նայեք Տիտոսի 1:13 ասում է այս վկայությունը ճշմարիտ է նրա համար սաստիկ հանդիմանիր նրանց, որ առողջ լինեն հավատքում։ Սիրելիս, եթե քո հանդիմանության նպատակը մարդուն առողջ անելը չի հավատքի մեջ, լրիր նորից մի հանդիմանիր ու հիմա այն մարդուն որին հանդիմանում են խնդրում եմ քեզ ճիշտ ընդունիր եթե քեզ հանդիմանում են նրա համար որ առողջ լինես հավատքիդ մեջ ու այստեղ Տիտոսի թուղթը ասում է այդ վկայությունները ճշմարիտ է դրա համար ասում է սաստիկ հանդիմանիր նրանց որ առողջ լինեն հավատքի մեջ առողջ լինելու նպատակ պետք է ունենա քո հանդիմանությունը առողջ լինեն նրանք հավատքի մեջ Այլապես ինչի ես հանդիման, որ ցավացնես, որ ասես դու սխալ ես, ես ճիշտ եմ։ Քավ լիցի սիրելիս, ես միշտ ասում եմ մեր վերականգնողական կենտրոններում էլ ասում եմ, եթե դուք մեկի վրա սխալ բռնեցիք, 100% իմացեք, որ ինքն էլ ձեր վրա կարա սխալ բռնի, որտեղ բոլորս մեղավորներ ենք, մեղանչական ենք, բոլորս սխալական ենք, բոլորս կարողանում ենք ինչ-որ թերություններ թույլ տալ։ Եթե դու սխալ բռնելու ինդիկատոր ունես, սենց սկսել ես մարդկանց սխալը բռնել, այլ ոչ թե Աստծո հոգով ուզում ես խրատես, որ նա հավատքի մեջ առողջ լինի, ավելի լավ է դու չհանդիմանես, թողես այն մարդը հանդիմանի, թողես այն մարդը խրատի, ով որ սիրով այդ ամեն ինչ անում։ Ես մեկ մարդուն մինչև հանդիմանում եմ 100 կողմից, այս կողմից գալի, այն կողմից գալի, բացատրում եմ, որ էսի սենց է, նենց է, մինչև որ հասկացնեմ մարդուն, սխալ ես անում, որ այդպես ես անում։ Ու միգուցե ես հավատում եմ, որ մարդը հասկանում է այդ ամեն ինչը։ Ամեն, որտեղ մեր նպատակը նա չի փրթենք, թափենք սաղին, մեր նպատակը նա չի կտրենք, հիշում եմ մեր հովիվներ մի օր լավ բան ասեց, մի հատ
հովիվ մոտենում ասում է հովիվ ուզում է ինչ որ մեկին ծառայող բարձրացնի թե ինչ մի հատ հովիվ մոտենում ասում է հովիվ ջան այդ դրա բախտը չի լե ինքը էս ինչ խնդիրներ ունի էս ինչ խնդիրներ ունի մեր հովիվի արձագանքը գիտեք որն էր լավա ես կողքներն էի լսեցի սովորեցի այդ բառը գիտես ինչ ասում էր հովիվը ասում է եթե ես այդ ամեն ինչին նայի դու հիմա հովիվ չէիր եղել դու հիմա հովիվ չէիր լինի Այսինքն հովիվն էլ համբերատար է տարել այդ ամեն ինչը հնարավորություն է տվել շանս է տվել մարդկանց փոխվեն սովորեն աճեն ու դառնան այն ինչը որ այսօր դարձել են ու մենք ուզում ենք անպայման դառնան մարդիկ կատարյալ նոր ինչ որ մի բան վստահենք գիտես ես ձեզի ասեմ երբ որ մեկին մի բան էլ վստահում ենք հովիվից եմ էլի սովորել մեր Արթուր Սիմոնյանը հովիվից եմ էլի սովորել իմ հովիվից գիտես ինչ էր ասում էր երբ որ ես մարդուն վստահում եմ ես կոպիտ ասած պատկերացնում եմ որ կարա ինքը սխալվի էլ որովհետև երբ որ ինքը սխալվում է տրագեդիա չես սարքում այլ փորձում ես շտկես ուղես ու սովորացնես որ այդպես այլևս չանի բայց երբ որ կատարելություն ես պահանջում դու այսօր մեկին կփոխես մյուս օրը մյուսին կփոխես այն մյուս օրը մեկին կփոխես ու այդպես էլ թիմ չես ունենա այդպես է ծառայողական թիմ չես ունենա գիտես գիտեք հետաքրքիրը որն է որ մեր նպատակը նա պետք է լինի մարդուն բարձրացնենք ու շատ կարևոր է սելնես իհարկե լսողական ջունեցողին անընդհատ ուզում ես խրատ լսող բայց սխալներով մարդուն բայց խրատ լսող հանդիմանություն լսող ապաշխարող սիրտ ունեցողին անընդհատ ուզում ես զիջես անընդհատ ուզում ես ներես անընդհատ ուզում ես հասկանում ես տեղ ես տալիս անընդհատ բայց որ մարդ կա իրոք գիտակցաբար չի ուզում անի դա ուրիշ բան է գիտակցաբար ապստամբում է դա ուրիշ բան է դու կարաս ոնց որ այնտեղ վերևում էր ասում եթե չլսեց էլ թող հեթանոսներից մեկի պես լինի թող լինի քեզ համար Մատթեոս 18:17-ն է թող լինի քեզ համար ինչպես հեթանոս եւ մաքսավոր հալելույա մյուս տեղը Հետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ահա ես իմ հոգին կթափեմ ձեր վրա, իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ։ Առակաց 1:23-ն է։ Նայեք, ստեղը նենց ուժեղ հայտնություն է բացվել ձերներս, նայեք, շատերը ուզում են, որ խոսքը բացվի, Աստվածաշունչը կարդան ու հասկանան։ Շատերը ուզում են Աստվածաշունչը հասկանան այնպես, ինչ որ նկատի է ունեցել Աստված։ Ու Երանի բոլոր քրիստոնյաները ուզենային, ցանկանային, որ Աստվածաշունչը բացվեր իրանց այնպես, ինչպես որ Աստված է ուզում կամ ինչպես որ Աստված է մատուցել այդ ամեն ինչը, ինչպես որ Աստծո հոգին է բացում, լավ այսպես ասեմ։ Այլ ոչ թե ոնց որ դու ես մտածում կամ ոնց որ քեզ է ձեռ տալի, այդպես մեկնաբան ես Աստվածաշունչը։ Ու հիմա նայեք ինչ հետաքրքիր ասում է հետ դարձեք իմ հանդիմանությունը կլինեք հանդիմանություն խրատ լսող ահա ես այդ ժամանակ իմ հոգին կթափեմ ձեր վրա իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ հոգին թափավ քո վրա խոսքերը կհասկանաս երբ որ հանդիմանություն դառնաս Տիրոջ հանդիմանությունը լսես Տիրոջ հանդիմանությունը լսես քո ծառայողի քո հովիվի խրատն ու հանդիմանությունը Ամեն, քեզ հետաքրքիր է, չէ՞, չեմ ձանձրացնում, Աստված օրհնի քեզ։ Հիսուսյանով։ Նայեք մյուս տեղը Սաղմոսների 141:5-ում է։ Նայեք, էս էլ հրաշալի մի հատ էս էլ շատ ուժեղ տեղ է, հրաշալի հայտնություն կա այստեղ։ Նայեք, Սաղմոս 141:5-ը։ Արդարը թող խրատի ինձ, որ նոր Աստծի է, գոնե ինչ բանի մեջ որ արդար ես գոնե այդ բանի մեջ խրատի մարդկանց, սովորացրու մարդկանց, հանդիմանի մարդկանց։ Ոչ թե դու ծխում ես ծխողին հանդիմանես, դու խմում ես խմողին հանդիմանես, դու շնության մեղքի մեջ ես շնացողին հանդիմանես, նարկոտիկի մեղքի մեջ ես նարկոտիկանովին հանդիմանես եւ այլ եւ այլ։ Թեպետ հազվադեպ է, նորից եմ ասում, հազվադեպ է լինում, որ ինչ մեղքի մեջ որ դու լինում ես, այդ նույն մեղքով հանդիմանես։ Դու ուրիշ մեղքի մեջ լինելով, ուրիշ մեղքի մեջ լինողին ես միշտ հանդիմանում։ Քոնը արդարացնելով, բայց իրան ամենածանր մեղքը համարելով միշտ սատանան մարդու մեջի մեղքը արդարացնում է բայց դիմացինի մեջի մեղքը ասում օ այսին հələ քոնը ոչինչ այ կարևորը նարկոման չես այ քոնը ոչինչ կարևորը ալկոհոլիկ չես այ քոնը ոչինչ կարևորը խաղամոլ չես այ ոչինչ որ թմրամոլ ես կարևորը ալկոհոլիկ չես ոչինչ որ ալկոհոլիկ ես
Կարևորը թմրամոլ չէ, սենց միշտ լինում է, էլի բաներ, որ ալկոհոլիկները թմրամոլներին են ասում, որ ես սրապես նարկոման չեմ, նարկոմաներն էլ ալկոհոլիկներին են ասում, որ ես սրապես ալկաշ չեմ, բայց իրաց մեղքը արդարացնելով են էդի ասում, դա չի ընդունում, դա չի գործում։ Ամեն, ուրեմն ստեղ Սաղմոս 141:5-ը, լսեք ինչ հրաշալի խոսք է, սիրելիներ։ Արդարը թող խրատի ինձ, ինքն ասում, թող ինձ խրատի արդարը, համաձայն եմ, որովհետև նա քաղցրություն է իմ համար, եւ թող հանդիմանի ինձ, նա իմ գլխի յուղ է, իմ գլուխը չի մերժի այդ յուղից։ Հիմա նորից կարդում եմ, արդարը թող խրատի ինձ, նա քաղցրություն է, եւ թող հանդիմանի ինձ, նա գլխի յուղ է, իմ գլուխը չի մերժի։ Նա օծություն է, երբ որ արդարը ինձ հանդիմանում է, դա օծություն է իմ գլխի համար, դա խրատ է, դա քաղցրություն է, հասկանում ես, ասում եմ, թող խրատի, դա իմ համար քաղցրություն է։ Նայի, էսի ամեն մարդ չի ասում, ամեն մարդ չի ասում, բոլորը խուսափում են իրանց խրատողներից, իրանց հանդիմանողներից։ Գիտես, այնքան վտանգավոր մարդիկ կան։ Մի հատ հանկարծ իրանց ուզածը մերժես, անենց կվիրավորվեն, անենց կնեղանան, այնքան զգուշ ես մերժում, այնքան նուրբ ես մերժում, բայց պետք է մերժես։ Եթե սխալ բան են ուզում մանիպուլյացիաների չպետք է տրվես, պետք է մերժես։ Այո, որովհետև լինում է, որ մանիպուլյացիաներով նեղանալու հարցակումով ուզում են մարդիկ, որ դու անես այն, ինչ որ իրանք պահանջում են քեզանից, ինչը որ իրանք են ցանկանում, որ դու անես։ Այդ թե չէ կնեղանա, չէ, էսի մանիպուլյացիոն բան է, բայց այդտեղ այնքան վտանգավոր է իրոք մարդիկ, որ այ ինձի խրատես, ինձի հանդիմանես, ես կգնամ ծառայությունից։ Այդպիսի մի հատ դիրք են դրել։ Այ ինձի խրատես, ինձի հանդիմանես, ես հեսա վեշերս հավաքում եմ ու այստեղից գնամ։ Դասի կներես։ Եթե ես քեզի չխրատեմ ու չհանդիմանեմ ու դու մնաս, դու վնասից բացի ծառայությանը ու դու կործանումից բացի ծառայությանը կամ եկեղեցում ոչինչ չես անելու, եթե այդ սրտի դիրքով կմնաս։ Հասկանում եք ինչի մասն եմ խոսում։ Հա, մարդիկ այդպիսի դիրք են դնում, որ ինձի ոչ մի բան չասեք, թե չէ ես եկեղեցի չեմ գա, ինձի ոչ մի բան չասես, թե չէ ես ծառայության չեմ գա, ինձի ոչ մի բան չասես, թե չէ ես տասանորդ ու զոհաբերություն չեմ տա, ինձի չասես այդպիսի բան, թողեք ես ոնց ուզում եմ այդպես անեմ։ Ու շատերը գիտեք ինչի եկեղեցում չեն հիմա, կամ ինչի շատերը ծառայությունների մեջ չեն հիմա, որովհետև շատերը չեկան որպեսզի փոխվեն, այլ շատերը եկան ու փորձեցին փոխեն եկեղեցին, փորձեցին փոխեն ծառայությունը։ Դրա համար էլ տեսան չի ստացվում, թողեցին եւ հեռացան, որտեւ իրանց նպատակը դա էր։ Իսկ նրանց նպատակին հակառակվեց Աստծո հոգին, հա, ասես դու պետքա փոխվես հələ, ոչ թե գաս ու սկսես այստեղ փոխել բաներ, մարդիկ չհամաձայնվեցին ու հեռացան եկեղեցուց կամ Աստծուց կամ ծառայություններից կամ չգիտեմ, կարակ դուք ավելացնեք ինչ-ինչ տեղերից։ Ամեն դրա համար սիրելիները շատ կարևոր է, որ արդար լինես ու շատ կարևոր է, որ արդարի խրատ ընդունես։ Նորից կարդում եմ այս տեղը հրաշալի տեղ է։ Արդարը թող խրատի ինձ, դա ինձ համար քաղցրություն է, շարունակություն է։ Թող հանդիմանի ինձ, նա գլխիս յուղ է, իմ գլուխը չի մերժում, թող այդ յուղը հագա, թող այդ հանդիմանությունը, թող այդ խրատը հագա, դա իմ համար օծություն է։ Ամեն շատերը ուզում են օծված լինեն, բայց չեն ուզում հանդիմանված լինեն։ Բայց ամեն հանդիմանությունից է գալի օծությունը։ Նայեք Աստվածաշունչն ասում, ես չեմ ասում, թող հանդիմանե ինձ, դա իմ գլխի յուղ է, իմ գլուխը չի մերժի։ Ամեն, ուրեմն կարանք ասենք, որ օծությունը հանդիմանություն լսելուց էլ, հանդիմանություն ընդունելուց էլ կարա։ Ամեն, Աստված օրհնի քեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Կներեք։ Հիմա նայենք ինչ կտա հանդիմանությունը, ինչը տալիս ընդհանրապես հանդիմանությունը։ Առակաց 29:15-ը ասում է, որ գավազանը եւ հանդիմանությունը իմաստություն կտա։ Գավազանը եւ հանդիմանությունը իմաստություն կտա։ Հալելույա։ Առակաց 29:15 Բայց ընկած տղան անարգանք կբերի իր մոր համար։ Եթե հանդիմանություն չի լսել, եթե խրատ չի լսել, ոնց որ Ադոնայի համար ասին,
Երբեք նրա հայրը նրան չէր խրատել, չէր հանդիմանել։ Դրա համար երեսառած էր դարել ու դարձել էր ու հպարտացել էր, ավելի շուտ տենց է գրած, հպարտացել էր ու ուզեցավ թագավոր լինի։ Էնել հոր դեմը դուրս եկավ։ Ամեն։ Հալելույա։ Դրա համար հանդիմանությունը թող լինի, խրատը թող լինի, գավազանը թող լինի իմաստության սկիզբը մեր կյանքի համար։ Հիմա կասես առանց գավազանի առանց հանդիմանություն չի լինի իմաստուն լինեմ։ Հələ հիշեք սիրելիներս, ինչքան խորհուրդ էր տալիս Սողոմոնին Դավիթ թագավորը։ Այն որ մինչև ինքը կխնդրեր իմաստություն Աստծուց ու Աստված տվեց այդ իմաստությունը, հələ դուք հիշեք ինչքան խրատներ էր տալիս Սողոմոնին Դավիթ թագավորը։ Սիրտդ մաքուր լինի, չշեղվի Աստծո ճանապարհներից, այս կանես, այն կանես, տաճարը կշինես եւ այլն։ Այս նրան այսպես կվարվես, նրան այսպես կվարվես։ Հիշում եք Դավիթի մանալուց վերջի օրերի ժամանակ ինչ խրատներ ա տալիս Սողոմոնին։ Լսող խրատներ լսող էր։ Ամեն։ Իհարկե լավ կլիներ, որ սիրտն էլ ծռեր, աղջիկի հետևից չգնար։ Հիմա կան, որ մերժում են հանդիմանությունները, կան, որ մերժում են խրատները։ Առակաց 1:23-ից 33-ը կարդանք. Ետ դարձեք դեպի իմ հանդիմանությունը, ահա ես իմ հոգին կթափեմ ձեզ վրա, իմ խոսքերը կհասկացնեմ ձեզ, նոր որ կարդում էինք, որովհետև ես կանչեցի և դուք չուզեցիք, ձեռքս մեկնեցի և ուշադրող չկար, և դուք մերժեցիք իմ բոլոր խորհուրդը և իմ հանդիմանությունը չուզեցիք։ Նայեք շարունակությունը։ Ես էլ կծիծաղեմ ձեր թշվառությունով եւ ծաղր կանեմ ձեր վախը հասնելիս, այսինքն կարա թշվառություն կա, երբ որ մերժենք բոլոր խորհուրդները Աստծո։ Ձեր թշվառությունով ծաղր կանեմ ձեր վախը հասնելիս, երբ որ ձեր վախը կործանման պես կգա եւ ձեր թշվառությունը մրրիկի նման հասնի, երբ որ ձեր վրա նեղություն եւ տառապան կգա, այն ժամանակ ինձ կկանչեն, բայց ես չեմ պատասխանի։ Առավոտանց կանուխ ինձ կորոնեն, բայց ինձ չեն գտնի։ Դու գիտեք, որ Աստվածաշնչում տեղ կա, ասում է, առավոտ կանուխ կանչեցի եւ Տերը ինձ պատասխանեց։ Ոստեղ ասում է, երբ որ խրատը մերժես, երբ որ հանդիմանությունը մերժես, կարող է առավոտ կանուխ կանչես եւ չպատասխանի։ Պատկերացնում ես։ Ես վերջում էի խոսք էի մի հատ գցել եմ Facebook-ում, որ ասում էի, այն ժամանակ, որ ես խոսում էի, մեջք դարձրեցիք ինձի, բայց հենց դժվարության մեջ ընկաք, հիշեցիք ինձի։ Առավոտանց կանուխ ինձ կորոնեն, բայց ինձ չեն գտնի, որովհետև գիտությունը ատեցին, նայեք, գիտությունը ատեցին, Տիրոջ վախը չընտրեցին, իմ խորհուրդը չուզեցին, իմ բոլոր հանդիմանությունը անարգեցին, ուրեմն նրանք իրանց ճանապարհի պտղից ուտեն եւ իրանց խորհուրդներից կշտանան, որովհետև անմիտներին խոտորումը նրանց պիտի սպանի եւ հիմարների անհոգությունը պիտի կորցնի նրանց։ Իրանց, նայեք, իրանց անմտությունն է իրանց կորցնելու, իրանց խոտորումն է իրանց կորցնելու, իրանց հիմարությունն է եւ իրանց անհոգությունը, հիմարների անհոգությունը իրանց կկորցնի։ Շատ անգամ ասում են Աստված է կորցնում, այ մերթ քո հիմարությունն է քեզ կորցնում, Աստված չի կորցնում։ Ասում են Աստված է պատժում, քո հիմարությունն է քեզ պատժում, Աստված չի պատժում։ Ու այստեղ ինձ լավ գրած է այս խոսքերը, անմիտների խոտորումը նրանց պիտի սպանի։ Քո խոտորումն է քեզ սպանում։ Եվ հիմարների անհոգությունը պիտի կորցնի իրանց անհոգությունը, բայց ինձ լսողը ապահով կբնակվի եւ հանդարտ կլինի չարիքի վախից։ Ամեն։ Աստծուն լսողը ապահով է բնակվում, հանդարտ է լինում չարիքի վախից։ Չարիքը ոգացը չի խառնում իրար։ Այնքան մարդիկ ենք տեսել անկեղծ ծառայության մեջ, որ երբ որ ինչ որ սխալ բաներ ա ուզում անի բան, խրատում ես, հանդիմանում ես կամ սովորացնում ես կամ խորհուրդ ես տալիս, այդպես անում, անկեղծ եմ ասում, նենց լավ օգուտ ա քաղում, բայց մարդ կա ժամանակավոր խրատ լսող ա։ Մարդ կա ժամանակով, այդ պահին ասում այո, բայց հետո էլի անում ա ինքը ոնց որ մտածել էր, ինքը ոնց որ ուզում է։ Այսինքն ոնց որ անիմաստ հետդ խոսա, հասկանում ես, բա այսպես եմ ուզում անեմ, ասում ես, չէ, այդպես հանկարծ չանես։ Գնում այդպես է անում, ասում է, լավ, ճիշտ ես ասում, բան, ու գնում այդպես է անում։ Կիսվեք ձեր էջերում, սիրելիներս, եթե ուզում եք, թող ձեր հարազատներն էլ լսեն։ Աստված օրհնի ձեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։
Մյուս տեղն եմ ուզում կարդամ։ Գաղատացիների շատ տեղեր կա սիրելիներս, բայց ոչինչ չէ, sense տեղերով կարդալով գնում ենք։ Շատ տեղեր կա։ Արդ Գաղատացիների 4:15-16 Արդ ինչ էր այն ձեր երանելությունը, որովհետև վկայում եմ ձեզ համար, որ եթե կարելի էր ձեր աչքերն էլ կհանեիք եւ ինձ կտայիք։ Նայեք, հետաքրիր բան ասում է, եթե կարելի լիներ, ձեր աչքերն էլ կհանեիք, ինձ կտայիք։ Ուրեմն թշնամի եղա ձեզ հետ ճշմարիտը խոսելովս։ Շատ անգամ ցելնես, նենց սիրարված են քեզ, նենց են սիրում քեզ, Հովիվ ջան, Ծառայող ջան, Արտուր ախպեր ջան, չգիտեմ, Հովիվ Արտուր ջան, չգիտեմ, նենց ջան ջիգար են ասում ցելնես, ջան ջիգար։ Բայց հենց ճշմարիտը խոսում ես, ասում է թշնամի եղա։ Նայեք, ինչ ասում, ասում է, եթե կարելի լիներ, ձեր աչքերն էլ վկայում եմ ձեր համար Պողոսը նայեք, արդ ինչ էր այն ձեր երանելություն, որովհետև վկայում եմ ձեզ համար, որ եթե կարելի էր ձեր աչքերն է կհանեիք, ինձ կտայիք, աչքերդ ինձ կտայիք, իմ համար կհանեիք, կուրանայիք, բայց շարունակություն, ուրեմն թշնամի եղա ձեզ համար, ձեզ հետ ճշմարիտը խոսելով, հենց ճշմարիտը խոսեցի, ասում է թշնամի եղա, թե չէ այն ժամանակ ջան, ջիգար, կյանքներդ էլ իմ համար կտայիք, հենց ճիշտը խոսում ես, հենց հանդիմանում ես, ասում ես, չէ, չի գալիս, հենց մի արա, հենց մի արա, ձեր մի արմարքան, եւ այլն, լիքը բաներ, մի խոսքով տարբեր կամ խրատող կամ հանդիմանով։ Всё հետը թարսվում են, նեղանում են, արդեն բարև չեն տալի, խռովում են, ախ են տալի, եկեղեցուց կգնանք, ախ են տալի ծառայությունից կգնան։ Հո, ասում են, գիտեք ինչ, չխոսանք ճշմարտությունը տենց, ով ինչ ուզի կառուցի։ Դուք հիշեք, ես վերջում էի գրել, որ կարդայի, բայց հիմա եմ կարդում։ Աստվածաշունչը ինչի համար է, կարաք ասեք։ Աստվածաշունչը ինչի համար է։ Նայեք, Աստվածաշունչը ինչի համար է։ Երկրորդ Տիմոթեոս 3:16-17։ Ամեն գիրք Աստվածաշունչ են եւ օգտակար, խորհուրդները, Աստվածաշնչյան խոսքերը բոլորը օգտակար են եւ Աստվածաշունչը եւ օգտակար։ Նայեք ինչի համար, վարդապետության եւ հանդիմանության եւ ուղղելու եւ արդարության խրատելու համար, որ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործի համար պատրաստված։ Աստվածաշունչը ինքը խրատելու համար է։ Դե եթե ես Աստվածաշունչ ունեմ, չխրատեմ, եթե ճիշտ օրինակ ունեմ, չտամ, ասում եմ, երբ որ ճիշտը տալիս եմ, թշնամի եմ լինում ձեզ։ Ամեն։ Նորից եմ կարդում, Աստվածաշունչը, ամեն գիրք Աստվածաշունչը եւ օգտակար է վարդապետության, հանդիմանության, ուշադիր լսեք, ուղղելու, արդարության խրատելու համար, նայ, հանդիմանելու, խրատելու, ուղղելու, որ Աստծո մարդու նպատակը նայեք, այս ամեն ինչի համար է մարդը խրատում, մարդը հանդիմանում, մարդը ուղղում, որ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործի համար պատրաստված։ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործի համար։ Ամեն, ստանում ես չէ ինչ որ բան։ Դրա համար սիրելիներս հանդիմանությունը նպատակ պետքա լինի, նպատակ պետքա ունենա, խրատելը, ուղղելը նպատակ պետքա ունենա, որ Աստծո մարդը կատարյալ լինի։ Կներես մի հատ բան ասեմ։ Աստծո մարդուն այսինքն պետք է խրատես, այո։ Աստծո մարդուն պետքա ուղղես, այո։ Աստծո մարդուն պետքա հանդիմանես, այո։ Ասում եմ, որը Աստծո մարդը կատարյալ լինի։ Աստվածաշունչը խրատում է, որ Աստծո մարդը կատարյալ լինի։ Ու կարա հանդիմանություն կա քո ծառայողից, կարա հանդիմանություն կա հոգուց, կարա հանդիմանություն կա մարգարեից, կարա հանդիմանություն կա Աստծո խոսքից, մի խոսքով տարբեր ձևերի կարա հանդիմանություն կա երազով։ Ամեն, տարբեր միջոցներով կարա հանդիմանություններ կա։ Աստված օրհնի ձեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Շարժվենք առաջ մի փոքր։ Թշնամի եղածում է, հենց ճիշտը խոսացի, իմ համար կյանքներդ է կտայի, Գաղատացիների 4:15-16-ն է, իմ համար կյանքներդ է կտայիք, աշկներդ էլ կհանեի կտայիք, բայց հենց ճշմարտությունը խոսացի, ասում եմ, ես թշնամի եղա ձեզ, ինչ եղավ ձեզ, Հովհաննեսի 8:38-40,
Ես ինչ որ տեսա իմ հոր մոտ խոսում եմ, եւ դուք ինչ որ ձեր հորից տեսաք անում եք։ Պատասխանեցին եւ ասեցին նրան. Մեր հայրը Աբրահամն է։ Հիսուսը նրանց ասեց. Եթե Աբրահամի որդիք լինեիք, Աբրահամի գործերը կգործեիք, բայց հիմա ուզում եք ինձ սպանել։ Մի մարդի, որ ճշմարտությունն եմ խոսում ձեզ, որ Աստվածանից լսեցի այդ բանը Աբրահամը չարավ։ Հիմա նայեք, փարիսեցիները ուզում են սպանեն Հիսուսին։ Հիսուսը ասում է դուք ձեր հորիցն եք, ասում է դուք ձեր հորը ինչ տենում եք անում եք, ես էլ իմ հորը ինչ տենում եմ անում եմ։ Հիմա ուզում եք ինձ սպանեք, ասում են մենք Աբրահամի որդիներ ենք, նայեք ինչքան մոլորված են մարդիկ լինում։ Ես հավատացյալ եմ, ես քրիստոնյա եմ, ես հոգևոր եմ, ես վատ բան չեմ ասի, ես վատ բան չեմ խոսա, ես Աբրահամի որդի եմ, բայց ինչքան մոլորություն կա։ Բայց եթե դու սպանում ես, դու սատանայից ես, սիրելիս, անկախ նրանից դու քեզ համարում ես քրիստոնյա թե ոչ։ Եթե դու ուզում ես որ դիմացինին սպանես, եթե դու ուզում ես ատես դիմացինին կամ ատում ես դիմացինին, դու քրիստոնյա չես, դու մարդասպան ես, դու սատանայից ես։ Հասկանում ես։ Ու Հիսուսը ստեղ նայեք ինչ հրաշալի ձևի բացում է։ Ասում է ես ինչ որ տեսա իմ հոր մոտ, խոսում եմ, դուք ինչ որ ձեր հորից տեսաք, անում եք։ Ես խոսում եմ, դուք անում եք։ Նայ, ես խոսում եմ ճշմարտությունը, բայց հիմա ուզում եք ինձ սպանել մի մարդի, որ ճշմարտությունն եմ խոսում ձեզ, որ Աստվածանից լսեցի։ Հիմա նայեք, ասում է ես խոսում եմ այն, ինչ որ հորիցս տեսա, դուք ուզում եք անեք այն, ինչ որ ձեր հորից տեսաք։ Ու իրանք ասում են մեր հայրը Աբրահամն է։ Նայեք մարդ, որ ուզում է սպանի Հիսուսին, ասում է ես քրիստոնյա եմ, ես Աբրահամի որդի եմ, ես ժառանգորդ եմ։ Դրա համար Հիսուս ասեց, եթե քո եղբորը, որ տեսնում ես, չես սիրում, ինձ ինչ ես անիմաստասում որ սիրում եմ։ Հիսուս ջան, Ստե շատ լուրջ բաներ են սիրելիներս, շատ լուրջ բաներ են սրանք։ Դրա համար մենք պետք է աշխատենք մեր վրա։ Ամեն։ Ու այստեղ շատ եմ ուզում այս բանին ասեմ, նայ, ճշմարտությունը խոսում ես մարդկանց, սկսում են ուզում են քեզ սպանեն։ Սկսում են ուզում են իրանց կյանքից քեզ վերացնեն։ Թե ֆիզիկապես, թե ուղղակի չշփումով սպանեն քեզ։ Հանդիմանություն լսող եղեք, խրատ լսող եղեք։ Ու մեկ-մեկ որ հանդիմանում են ցավոտ է, ու մեկ-մեկ որ հանդիմանում են շատ մռմռում է, հիշեք այս մի տեղը, հեսա կարդամ, նայեք։ Եբրայեցիների 12:5-8-ից կարդամ։ 12:5 հետո 8 սենց շարունակեմ։ Իմ որդյակ, մի անարգիր տիրոջ խրատը եւ ոչ էլ վհատվիր նրանից հանդիմանված ժամանակը, որովհետեւ Տերը իրան սիրողին խրատում է, սիրածին խրատում է։ Նա ծեծում է ամեն որդի, որ ընդունում է։ Նա ծեծում է ամեն որդի, որ ընդունում է։ Հիմա չեմ ասում ելնեք ծեծեք մարդկանց, բայց նայեք։ Եթե խրատին համբերեք, սիրելիներս, խրատին համբերել է պետք։ Եթե խրատին համբերեք, նայ մարդուն համբերել պետք չի, բայց խրատին համբերել պետք է։ Մարդուն սիրել է պետք, այսպես կոպիտ ասած էլի։ Մարդուն սիրել է պետք, ու երբ որ սիրես, դու կարաս այդ համբերությամբ տանես, բայց խրատին պետք է համբերես։ Խրատը գալիս է, մռմռացնում է, ցավացնում է, այսա տեղը ցույց կտամ։ Եթե խրատին համբերեք, Աստված ձեզ հետ, ինչպես որդկանց հետ կվարվի։ Եթե դու խրատի համբերես, խրատը ընդունես, խրատը թեպքուց ցավոտ լինի, բայց դու տանես այդ ամեն ինչը, Աստված քեզ ինչպես իր որդու կամ ինչպես իր դուստրի կվերաբերվի։ Ամեն, դու ստանում ես ինչ որ բան։ Շատերս ուզում ենք Աստված իր որդու պես մեզի մոտենա, իր որդու պես մեզի սիրի, իր որդու պես մեզ հետ վերաբերվի, բայց Աստվածաշունչը նայեք բանալիներ կա տված է սիրելիներս, որ պետք է մենք սրանք չանտեսենք։ Եթե խրատին համբերեք, Աստված ձեզ հետ ինչպես որդկանց հետ կվարվի, որովհետև որ որդին է, որ հայրը նրան չի խրատում։ Բայց եթե առանց խրատի եք, այսից շատ ցավոտ բան է, նայ, եթե առանց խրատի եք, որին ամենը մասնակից եղան, ուրեմն խորթեք եւ ոչ որդիկ։ Մի անգամ մի հատ եղբայր անընդհատ այստեղս էր հասցնում, այստեղս։ Անընդհատ ասում էի մի արա, անընդհատ ասում էի սենց, անընդհատ ասում էի նենց։ Ասում էր ինչ անում եմ, խոսում ես, ինչ անում եմ, խոսում ես։ Իրոք թիմի մեջ նենց մի խոսքով նենց բաներ էր անում։
Չեր ընդունում, ինչ խոսում էի, չէր ընդունում, չէր ուզում ընդունել, միշտ հակառակում էր, միշտ պատճառ ուներ, միշտ տեղեր ուներ Աստվածաշնչից, միշտ խոսքեր ուներ, որ պետքա բանը արդարանալ պատճառաբաներ։ Մի օր գիտեք կանգնեցի անկեղծ Աստծուց sense ստացա ու կանգնեցի ինչ ասցի։ Ասի եղբայր, ինձ մի արա, որ այլևս չխոսեմ։ Ու ես զգացի, որ Աստծուց էր այդ խոսքը եկավ ինձ։ Ասի ինձ մի արա, որ այլևս չխոսեմ։ Այլևս քեզ ոչինչ բան չասեմ։ Գիտեք ամենացավալի բանն է, որ մարդուն առհամարում ես, էլ ոչինչ բան չես ասում։ Ինչ ուզում է թող անի, ինչ ոնց ուզում է թող ապրի։ Ցավալի է։ Ու վայ մեզ, որ Աստված մեր հետ այտենց վարվի։ Ասի վсё, ես քեզ էլ ոչինչ բան չեմ ասում, վերջ։ Ձերքերս լվանում եմ, մի հատ Գոր Մեխակյանը լավ քարոզուն, ասում է, բա որ Աստված իր ձերքերը լվանա մեզանից։ Քաշված ենք։ Ու լսի, երբ որ մարդուն խրատում ես, չի թողում, ասում ես չլռեմ, մի հատ կոպիտ ասած, լռելով ավելի ես պատժում մարդուն, գիտեք։ Խրատելով ավելի սիրում ես մարդուն, ավելի իր լավն ես ուզում, լռելով, արհամարելով, իր հետ այլևս չվարվելով ոչ մի ձև, ավելի ցավոտ է իր։ Թույլ տվեք, որ մարդիկ խրատեն ձեզ, թույլ տվեք, որ մարդիկ հանդիմանեն ձեզ։ Ու մարդկանց մի անգամից արդարացեք մարդկանց մոտ։ Ես մի եղբայր ունենք, անընդհատ ասում եմ, ինչի է պատասխան ունի, ասում եմ, էսի վախի ասեն, պատասխան ունի, էսի բասեն, այն օրը մի հատ լավ հայտնություն ստացա, ես խոսացի ու հայտնություն ստացա, ասում եմ, գիտես, ես երբեք չէի ուզենա սրանից հետո քեզանից պատասխանը լսեի, ես քեզանից կուզենայի, դրա վերջո կատարելը տեսնեի, կատարելը, պատասխան, ինչու է էսի սենց, որովհետև էսի սենց է, ինչու է էսի սենց, որովհետև էսի սենց է, մի հատ բան չեղա, որ ասեց, ինչու է էսի սենց, ասի, իսկականից, փորձենք շտկենք ու խրատ ու հանդիմանություն ընդունենք, ամեն, Աստված օրհնի ձեզ, շարունակում եմ ու շատ կարևոր տեղ է, լսեք, Եբրայեցիների 12:11-ն է, եւ ամեն խրատ հենց նույն ժամանակին ուրախություն չի երևում, ուրախություն չի բերում, լավ չի, չենք ցնծում, որ մեզի հանդիմանել են, խրատել են, ամեն խրատ հենց նույն ժամանակին ուրախություն չի բերում, ուրախություն չի երևում, այլ տրտմություն է բերում, տխրություն է բերում, ասում են, էլի իմ հետ, էլի ինձ սենց, բայց հետո շարունակություն լսեք, բայց հետո նրանով վարժվածներին արդար խաղաղության պտուղ է վճարում։ Սիրելիներս, ուշադիր լսեք, Եբրայեցիների 12:11-ն է։ Ամեն խրատ հենց նույն ժամանակ ուրախություն չի երևում, այլ տրտմություն, բայց հետո նրանով վարժվածներին, ովքեր որ ընդունում են, վարժվում են, այդ ամեն ինչը խրատը խոնարհվում են, համբերությամբ տանում են, վարժվածներին արդար խաղաղության պտուղ է վճարվում, արդար խաղաղության պտուղ, դու խաղաղություն ես ունենում, բայց միշտ ապստամբում ես ու ապստամբության ժամանակ անխաղաղ է սիրտիդ մեջ, միշտ հակառակվում ես, անխաղաղ ես, ուրեմն, եթե դու հանդիմանություն ընդունես, խրատ ընդունես, դու խաղաղության վարձք կունենաս, Հիսուս Քրիստոսյանով, գրի քո մոտ, եթե ես խոնարհություն, եթե ես խրատ, եթե ես հանդիմանություն ընդունող եմ, ես խաղաղության պտուղ կունենամ, վարձք կունենամ, Հիսուս Քրիստոսյանով, զգուշ կացեք, որ չմերժեք նրան, որ խոսեց, որովհետև եթե չկարողացան, ուշադիր լսեք, եթե չկարողացան պրծնել երկրից վրա պատգամ տվողին մերժողները, ուշադիր լսեք, եթե չկարողացան պրծնեին այն մարդիկ, որ մերժել են հովիվներին, ծառայողներին, Մովսեսին, չգիտեմ, Աբրահամին, Իսահակին, Հակոբին, ծառայողներին, մարգարեներին, մարդկանց մերժողները սկի չկարողացան պրծնեին, որքան ավելի մենք, եթե երկնքից խոսողին մերժենք, ուշադիր լսեք, սիրելիներս, Աստված թող օրհնի ձեզ, Առակաց 3:11 Որդյակ մի անարգիր տիրոջ խրատը եւ նրա հանդիմանությունից մի ձանձրացիր Էլի ասում է եթե Տերը սիրում է որտեվ եթե որին Տերը սիրում է հանդիմանում է եւ ինչպես մեկ հայր որ իր որդին սիրում է խրատում է
Ամեն Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, շատ ուժեղ տեղ է։ Հանդիմանությունից մի ձանձրացիր։ Հերիքայի խոսան վրա, ինպես էլի, երբ որ ըմբշամարտի է գնում, միշտ ին վրա ես խոսում։ Հիմա իմ հետի բարբա պարապող եղբայրներ, ովքեր ում որ ես կրում էի, ում հետ որ կպնում էի ես ըմբշամարտը ու կրում էի, իրանք իմ համար իրոք եմ ասում, այսպես ասեմ, միշտ հելնում էին, կրվում էին, մի խոսքով այսպես ասեմ, իրանք իմ համար միշտ պարտվող էին։ Անկեղծ եմ ձեզի ասում, սիրելիներս, իհարկե հիմա ես Աստծո ծառա եմ Փառք Հիսուսին, բայց իրանք հիմա հռչակավոր ըմբշամարտիկներ են, հռչակավոր ուսուցիչներ, մարզիչներ են արդեն։ Ում որ ես կրում էի ժամանակ։ Բայց գիտես, երբ որ ես իմ մարզիչից լսում էի, որ անընդհատ խոսում էր վրայես, էլ չէի ուզում գնայի պարապմունքի։ Իհարկե պատճառը ուրիշն էր, որ չգնացի պարապմունքի, ես այրվեցի բենզինով վառվել եմ, այրվեցի, այլևս չկարողացա գնայի պարապմունքի։ Բայց եթե այդ էլ պատճառը հանդիսանար, ես էլ հիասթափվեի, չգնայի, ու եղել է, հիասթափվել եմ, չեմ գնացել, որտեվ անընդհատ խոսում էին ի վրա։ Ես ինչ կորցրեցի, որ ինձանից թույլերը դարձան հռչակավորներ, ես այսօր ըմբշամարտիկ չեմ, ըմբշամ։ Իհարկե Փառք Աստծուն, Աստծո զավակ եմ, Փառք Աստծուն, Աստծո ծառա եմ։ Ուղղակի ինչ կարան կորցնենք, ուզում եմ ասեմ, հանդիմանությունը չընդունելուց, հիասթափվելուց, խրատները չընդունելուց, հիասթափվելուց։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, ես ուզում եմ վերջացնեմ խոսքը այս տեղերով։ Առաջի Թեսաղոնիկացիների 5:12-14 Եվ աղաչում եմ ձեզ, եղբայրներ, որ ճանաչեք ձեր միջումը աշխատողներին եւ ձեր վերակացուներին, տերումը եւ ձեր խրատողներին։ Ճանաչեք խրատողներին, ընդեղ էլի բաներ ասում խրատողներին։ Եվ նրանց առավելապես պատվեցեք սերով իրանց գործերի պատճառով։ Խրատողներին պատվենք, խրատողներին սիրենք, խրատողներին առավելապես պատվենք, այո, ասում Աստվածաշունչը, եւ նրանց առավելապես պատվեցեք սիրով, իրանց գործերի պատճառով, իրար հետ խաղաղությունով վարվեցեք։ Աղաչում ենք ձեզ, եղբայր, խրատեցեք անկարգներին, ասում է, աղաչում եմ, խրատեք։ Շատերը ասում են, դե ինչ գործ ունեմ, այ մարդ, չի լսում, 1-2 խրատել եմ, չի լսում։ Խրատեք, երբեք չհոգնեք, երբեք չթողեք ձեր հոտը, գայլը ուղղակի քարուքանդանի։ Գիտես, երբ որ դու հոգնես, գայլը, աղվեսները կմտնեն քո հոտի մեջ, քո թիմի մեջ, կավիրեն։ Դու ես պահապանը կոպիտ ասած, քեզ է հովիվ դրե, քեզ է ծառայող դրե, որ դու քո հոտը պահես։ Մեկ այսպիսի լավ բան կա, ասում եմ, չեմ հիշում որտեղից եմ վերցրել, լսել եմ թե հայտնություն, ասում եմ, գիտես, երբ որ իմ հետ անձնական խնդիրներ ունենան, միգուցե ներես, միգուցե զիջես, միգուցե սենց անցնի գնա, բայց հանկարծ հոտիս կպան, ես գազազած առյուծ եմ։ Ու այո, մենք միգուցե շատ հեզ ու խոնար Աստծո գառներ ենք, բայց երբ որ մեր գառներին կպան, մենք կատաղած առյուծներ ենք ու դայի առյուծներ ենք դառնում։ Հիսուսի անունով օրհնում եմ քեզ, եղիր օրհնված։ Հալելույա։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, ելնես, ուզում եմ աղոթեմ ձեր համար, ուզում եմ աղոթեմ բոլորիս համար, մեր համար, որ մենք խրատ հանդիմանություն լսողներ լինենք։ Ուզում եմ նաև առիթը բաց թողեմ, աղոթեմ Տիրոջ կամքով, աղոթեմ թմրամոլների, ալկոհոլիկների, բանտարկյալների, խաղողմոլների, հանցագործների համար Տիրոջ կամքով, թող խրատ լսող, հանդիմանություն ընդունող մարդիկ լինեն ու հետ դառնան այդ չար ճանապարհներից Հիսուս Քրիստոսյանով։ Տեր իմ Աստված, խնդրում եմ քույրերիս եւ եղբայրներիս համար, իմ հարազատների համար, որ քո կամքով Տեր իմ Աստված, մենք խրատ ու հանդիմանություն լսող ծառաներ լինենք, օծյալ լինենք, հանդիմանությունից եկող յուղը մեր գլխներից անպակաս լինի։ Հիսուս Քրիստոսյանով խնդրում եմ Տեր իմ Աստված, որ բարձրացնես ծառայողներ, որոնք ականջ կունենան լսելու եւ խոնարհվելու եւ խրատ ու հանդիմանություն ընդունելու Տեր իմ Աստված։ Մենք գիտենք, որ հակառակվողները ինչպիսի ապստամբողներ, ինչպիսի խնդիրների ու խնդիրների մեջ են ընկնում, ինչպես նոր կարդացինք շատ տեղեր։ Խնդրում եմ Տեր, քույրերիս ու եղբայրներիս խրատ
ու հանդիմանություն լսող ու հնազանդություն սովորեցրու, որպեսզի մենք քո ճանապարհներից չշեղվենք, դուրս չգանք, այլ հավիտյան մնանք քո ճանապարհների մեջ։ Մենք գիտենք, որ դու մեզ սիրում ես, դրդապատճառը սերն է, դրա համար հանդիմանում ես, որպեսզի բժշկված լինենք հավատքների մեջ, դրա համար էլ հանդիմանում ես։ Փառք քեզ Տեր, շնորհակալություն քեզ, օրհնում եմ քեզ։ Տեր իմ Աստված, աղոթում եմ այն մարդկանց համար, որոնք թմրամոլ են, ալկոհոլիկ են, բանտարկյալ են, հանցագործ են, խաղամոլ են, Տեր Աստված, թող նրանք խրատ լսող, աստվածաշնչյան խորհուրդներ լսող ու ընդունող մարդիկ լինեն, ոչ թե մենակ ամեն ու այո ասողներ, այլ նրա հետևից գնացողներ, կատարողներ լինեն։ Հանուն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգուանով աղոթեցի։ Թող բժշկություն գա, թմրամոլության հետևանքով կա մարդիկ, որ դիտում են, կամ իրանց հարազատներն են դիտում, որ առողջական լուրջ խնդիրներ է ծագել, անգամ մահվան վտանգ կա։ Ես հենց հիմա տեսնում եմ այդ վերքերը թարախոտ։ Թող որ բժշկություն գա, ազատագրում գա այս թմրամոլ եղբոր համար, քրոջ համար, Հիսուսի անունով տեսնում եմ, որ բժշկություն է գալի, այդ թարախակալված տեղերը, թող որ բժշկություն գա, ու այսուհետ ոչ թե թույնը գնա քո այրան մեջ, այլ Տիրոջ խոսքը գնա քո այրան մեջ, քո սրտի մեջ, Հիսուսի անունով, շնորհակալ եմ Տեր, փառք քեզ ավիճան, հալելույա, բանտարկյալները թող բանտից դուրս գան, Հիսուս Քրիստոսյանով, ու խաղության ճանապարհ բռնեն, ու Աստծո ճանապարհ բռնեն, ոչ թե կեղծ, ոչ թե բանտից դուրս գալու համար Աստծուց բռնվեն, այլ Աստծուց բռնվեն, Աստծունը լինելու համար ավիճան, Հիսուս Քրիստոսյանով։ Եթե դու հարբեցող ես, եթե դու կախվածության մեջ ես խմիչքի, բայց ասում ես ես ինձի խնդիր չունեմ, ես կախվածության մեջ չեմ, Հիսուսի անունով աղոթում եմ հենց հիմա, որ ազատագրվես դու, ճանաչես ճշմարտությունը, հասկանաս, որ գերության մեջ ես, այդպես շարունակել չես կարող, դուրս գաս Հիսուսի անունով, մի խապնվի ասելով, որ երբ ուզեմ խմեմ, երբ ուզեմ չխմես, չեմ խմի, դա սուտ է, լհիշի վերջի անգամ երբ ես ուզել ու չի ստացվել, երկար ժամանակ ուզում ես ու չի ստացվում, ու դեռ անվանում ես, որ դու գերի չես, դու գերության մեջ ես, բայց չես հասկանում, թող Տեր աչքերդ բացի Հիսուսյանով եւ դուրս գաս այդ գերությունից, Տիրոջ կամքով, Տիրոջ օրհնությունով, Հիսուսյանով, խաղամոլի համար եմ աղոթում, ով որ գերության մեջ է, ով որ մի կոպեկ գումար է ունենում ուշք ու միտքը խաղալն է, ներդրումներ անելն է, թող Տիրոջ կամքով այդ ֆինանսները քո ընտանիքին, քո օրհնության համար լինի, ոչ թե ինչ որ սուտ եկամուտի համար, որ գնամ փողերս հետ բերեմ, գնամ խաղամ, ինչ որ բան կրեմ, հարցեր լուծեմ, սուտա սիրելիս, մենք պանիրը երբեք չենք դնում թակարդի վրա, որ մկները չաղանան, մենք դնում ենք, որպեսզի նրանց բռնենք, դրա համար Հիսուս Քրիստոսյանով, ես խնդրում եմ, բաց թող այդ մոլորությունը, դուրս արի այդ գերությունից, բանտարկյալ, ազատագրվի մեղքերի կապանքներից, այդ մտածելակերպից, հանցագործ մտածելակերպը, քեզի այնպես վնաս կտա, որ ոչ մի մարդ երկրի վրա այդպես վնաս չի տա քեզ, դրա համար բաց թող այդ մտածելակերպը, դա քոնը չի, Աստծուց վերցրու գրագետ կյանք, Աստծուց վերցրու այնպիսի կյանք, որը արժեքներով, աստվածաշնչյան արժեքներով է լցված, թող Տերը փառավորի եւ առաջնորդի քեզ, շնության մեջ լինող աղջիկներ, ես ձեզ կոչ եմ անում, որ դիմեք մեզ, Հիսուս Քրիստոսյանով, կամ ընդհանրապես աղջիկներ, որոնք գերության մեջ են, թմրամոլության կամ հարբեցողության մեջ են, աղջիկներ, ովքեր որ կախվածության մեջ են, գերության մեջ են կազինոներից, խաղամոլությունից, ովքեր որ այս սպայս կամ չգիտեմ այս կրիստալ, այս նոր այս քիմիական դեղերն են սկսել օգտագործել, երիտասարդ աղջիկներ, Հիսուսի անունով ազատագրում թող գա ձեր կյանքում։ Մենք ունենք կանացի վերականգնողական կենտրոն։ Մեզի դիմեք, մենք կվերցնենք սիրով կծառայենք ձեզ։ Մի ամաչեք, ամոթը Աստծուց չի, վախը Աստծուց չի։ Եկեք ընտանիք համերը, աղջիկեքի վերականգնողական կենտրոն ունենք։ Եկեք օրհնվեք Հիսուս Քրիստոսյանով։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, աղոթեք մեր համար, աղոթեք մեր ծառայության համար, փառք Աստծուն, ամեն ինչ լավ է։ Մենք ուղակի իրավիճակից ելնելով շատ նկարներ չենք հրապարակում, մենք ծառայում ենք, գնում ենք առաջ, մեր գործը այսինչ շատ է, թմրամոլները, ալկոհոլիկները, խաղամոլները, տենակ այս քառանցինների ժամանակ ինչքան են շատացել, կենտրոններում տեղ չկա։
աղոթեք մեր համար, աղոթեք կենտրոնների համար, աղոթեք նրա ֆինանսների բյուջեի համար, թող Աստված ել ավելի զորացնի, թե ծառայողներ բարձրացնի, թե ֆինանսներ, թե տներ, թե հնարավորություններ, որ այս գործը ավելի շատանա, սիրելիներս, որտեղ այս գործը շատ կյանքեր է փոխում ու փրկում։ Լիքը կործանող ծրագրեր կա, նայեք ինչքան ֆինանսներ կա դրանց մեջ, բայց լիքը կյանք բերող ծրագրեր կա, ֆինանսների պատճառով չեն կարողանում առաջ գնալ։ Թող Աստված օրհնի ձեզ ելները, զորացեք, մեր համար էլ աղոթեք, որ չկանգնենք, չթուլանանք ու մինչև վերջ գնանք առաջ, անկախ նրանից ինչ հիասթափություններ ու փորձություններ կհանդիպեն մեզ, մենք հավատանք ու հասկանանք ու տեսնենք մեր երկնային տեսիլքը եւ հետևենք դրան։ Հիսուսի անունով Տերը օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ, օրհնված լինեք։ Բաժնեկցեք ձեր ընկերներին, ովքեր որ կցանկանան, թող դիտեն, օրհնվեն Հիսուսի անունով։ Ամեն։